Լոռու մարզի Վահագնաձոր համայնքը հիմնադրվել է 1890-ական թվականներին, երբ մեկնարկել է Հայաստան-Ռուսաստան երկաթուղու կառուցումը։ Հարևան շրջաններից երկաթուղու կառուցման գործում ներգրավված անձինք հետագայում պիտի դառնային գյուղի հիմնադիրները։ Այդպես էլ եղավ։ Ապագայում համայնքը զգալի զարգացում ապրեց, կառուցվեցին տներ, դպրոց, այստեղ տեղակայվեց նաև երկաթգծի շահալի կայարանը։ Այս ամենի հետ մեկտեղ, սակայն, համայնքում մինչ օրս չկար եկեղեցի, բնակիչների աղոթատեղին անմատչելի վայրում գտնվող մատուռն էր, իսկ եկեղեցական արարողությունների համար վերջինները ստիպված էին լինում այցելել Վանաձոր կամ մեկ այլ համայնք։ Այս տարվա գարնանը բարերար Արտուր Փարեմուզյանի և վերջինիս որդիների Դավիթի, Զավենի և Մուշեղի ջանքերով և ֆինանսավորմամբ համայնքի կենտրոնում կայարանի հարևանությամբ մեկնարկեց նոր մատուռի շինարարությունը։ Այսօր այն օծվեց Գուգարաց թեմի առաջնորդի ձեռամբ։ Սրբազան առաջնորդը օծում է 24-րդ մատուռը, վերջին տարիներին կառուցվել և կրկին Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանի կողմից օրհնվել է 38 եկեղեցի և 24 մատուռ։ Մարզի հոգևոր առաջնորդը Վահագնաձորի համար օրը պատմական է համարում, քրիստոնյա հայ ժողովրդի համար եկեղեցու առկայությունը առավել քան կարևոր է։ Եկեղեցուն ներսում Օսման արարողությունից հետո մատուցվում է առաջին Սուրբ Պատարագը, որից հետո արքեպիսկոպոս Չուլջյանը հայտարարում է. Այսուհետ այստեղ հնարավոր է իրականացնել ցանկացած եկեղեցական արարողություն, պսակադրություն, կնունք, պատարագ։ Սիրելի Փարեմուզյաններ, Աստված օրհնի ձեզ, շնորհավորում եմ ձեզ այս գեղեցիկ մադրանք կառուցման, դրա բարերարության ստանձման կապակցությամբ։ Եմ մաղթում, որ դուք լինեք երջանիկ, ուրախ և տեսնեք ձեր որդիների որդիներին և ձեր թոռներին ու ծոռներին ու ունենաք բարի ծերություն և ձեզ սիրելի ուխտավորներ, որ այսօր եկել եք, վստահ եմ մեկ հավատքով եք եկել, մեկ սկզբունքով և բոլոր նրանք, ովքեր գնում են որևէ եկեղեցու կամ մադրան բացման արարողությանը, օծման արարողությանը մասնակցելու համար, նրանք գնում են, այսինքն դուք ուխտավորներդ, եկել եք այստեղ վերա հաստատելու ձեր ուխտը Աստծու հետ, վերա հաստատելու ձեր դաշինքը Աստծո հետ, այսօր ուխտի օր է, թարմացրեք յուրաքանչյուր ձեր ուխտը, որ պետք է լինենք մեր Սուրբ Ավետարանի պատգամներին հավատարիմ, որ մենք պետք է լինենք հավատարիմ մեր նախնյաց հիշատակի պատմության առջև, և որ մենք հավատարիմ պետք է լինենք մեր անկախությանն ու պետականությանը ընդհանրապես, և որ մենք պետք է միմյանց նկատմամբ հավատարիմ լինենք։ Ես իրավասու եմ մեր հարգարժան մարզպետ Արտուր Նալբանդյանի անունից և շնորհավորանքներ մաղթեմ համայնքի բնակիչներին այս սուրբ նվերի համար և շնորհակալություն հայտնեմ բարերարներին և նաև իմ անունից այս մեծ գործը կատարելու համար։ Եկեղեցու կողմից բարերարների ընտանիքն ու ճարտարապետը շնորհակալագրի արժանացան եկեղեցու կառուցումը կյանքի կոչելու համար։ Բարերար Արտուր Փարեմուզյանը փոքրինչ հուզված է, եկեղեցու կառուցման նախապատմությունն է ներկայացնում։ Կառույցը նվիրվում է բարերարի կնոջ Մարինե Մելոյանի հիշատակին։ Փարեմուզյանների ընտանիքում, երբ եկեղեցի կառուցելու միտքը հղացել է, անմիջապես սկսել են աշխատանքները։ Ասում են, Աստված է օգնել, որ եկեղեցին շատ կարճ ժամանակում վերբարձրանա։ Այդ ճանապարհին բազմաթիվ մարդիկ իրենց աջակցությունն են բերել ամենատարբեր հարցերով։ Սա նվերա իմ համայնքին, ժողովրդին մոտացնել Աստծուն, հավատքին, որ մենակ երկայն կյանքով չապրեն, էլի հավատան, որ իրոք Աստծու գոյությունը կա, որ երկայն կյանք էլ կա։ Եկեղեցու ճարտարապետը ամենայն ուշադրությամբ է կատարել աշխատանքները հայկական եկեղեցաշինության բոլոր կանոններով, իր տեսակի մեջ բացառիկ աղոթատեղին նաև այլ խորհրդանիշներ ու առանձնահատկություններ ունի, ասում է ճարտարապետը։ Հիմնական խնդիրը համաչափությունների մեջ, այսինքն եկեղեցու հատակագծային չափերի բարձրության հարաբերություն գմբեթի տրամագից, որ հայկական ճարտարապետության մեջ գրված են ոսկե կանոններով և խիստ պետք է պահպանվեն, իսկ արտաքին հարդարանքը, ներքին հարդարանքը հիմնականում աղերսներ ունեն Անի Միջնադարյան ճարտարապետության մինչև 13-րդ դարի եկեղեցաշինության ոճերի։
Նորակառույց Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու Բաքում էլ ոչ պակաս կարևոր հուշակոթող է կանգնեցվել նվիրված Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին եւ 1.5 միլիոն անմեղ նահատակների հիշատակին։ Կոթողը եւս Գուգարաս թեմի առաջնորդի ձեռամբ նվում։ Օրեսի օծի եւ սրփեսի աչթևն Աստվածային սուրբ նշանիս։ Աննախադեպ մարդաշատ Վահագնաձորում միջոցառումները շարունակվեցին նաև օրհնության արարողություններից հետո։ Գյումրից, Վանաձորից ժամանած հյուրերի, տեղի դպրոցի աշակերտների խոսքով ու կատարումներով հյուրերը հավաքվեցին արդեն եկեղեցու Բաքում։ Օրվա ավարտին բոլոր հյուրերին մատուցվեց օրհնված մատաղ, համայնքի բնակիչները խոսեցին եկեղեցու առկայության ու դրա կարևորության մասին, նշելով, որ այլևս ստիպված չեն լինի եկեղեցական արարողություններին մասնակցել այլ համայնքներում, այստեղ նաև հոգևոր առաջնորդ կլինի։ Մենք արդեն եկեղեցի ունենք, դրանով ասված ամեն ինչ։ Հայ մեջ, ոչ եշկինքս ես, սուպ եղեցի անունքո, երկը ես ակայցունքո, եղեցի կամքո, ոպե եշկինև զև եշկին։ Կան է մանապազար, դու մեզ այսար, և թող մեզ պատիս մեզ, և թողում մեզ պատապանանց, և իտայից եչի փոչիչուն։ Այպ գած է սիճայ է, սիկո ակաչուն և զորություն, և պակավիճանս ամեն։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Վահագնաձոր։